Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության Շիրակի մարզի Անի համայնքի տարածքային պատասխանատուն իր մերձավոր ազգականների եւ այլ անձանց հետ 2026 թվականի հունիսի 7-ին կայանալիք Ազգային ժողովի ընտրություններին իրենց կուսակցության օգտին քվեարկելու պայմանով մի շարք ընտրողների խոստացել, ինչպես նաև տվել են ընտրակաշառք, գործընթացը քողարկելով նշված անձանց կուսակցության տարածքային գրասենյակներում որպես պատասխանատու կամ ակտիվիստ ձևակերպելու եւ կաշառք գումարը աշխատավարձի տեսքով վճարելու անվան տակ։ Սաղ պատասխանատուների թեմը գումարը 200,000, ակտիվիստներին 80,000, հավաքարար գրել ես։ Հա՞։ Հա, գրել եմ, հավաքարարն եմ գրել։ Այ հորես տարը ոսկի, Սիմոն Հոպարինը գրել ես։ Սիմոն Հոպարն ո՞վ է։ Վայ, այն անգամ որ եկավ, վայ, ակտիվիստ, վայ, դուք եք։ Նշեք գրեմ։ Կիրակոսյան Սիմոն։ Իրանից թուղթ բան կա մոտդ։ Պասպորտ բան, հաշվեհամար։ Ուֆ, մար ակտիվիստներին вообще հաշվեհամար մի գրե։ Հոպար, մի հատ պասպորտ սերիատ է պետք։ Պասպորտի սերիան։ Հա։ Ան հմիշեմ, հմի։ Մենագիմ է։ Հա, հա։ Հա, թաթուն լսել է։ Հա։ Քուրոջս պասպորտներով բերեմ, այդտեղ պետք է գրանցելու է, ինքը զայն բրի ձեզի տա էլի բանին։ Նա, в общем, թողել եմ, բայց զգուշ եղեք։ Թողել են, կսե թողել են, բա, այդ զգուշ եղեք։ Հեսա ինձ մի հատ ֆլեշկա կբերես, այս կոմպերացը գցեմ մեջը մի շիշ չնջեմ։ Բացի այդ, Ուժեղ Հայաստան կուսակցության անունից հանդես եկող անձը նյութապես շահագրգռելու, ինչպես նաև քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ պահպանող անձանց անունից տրված պահանջին չենթարկվելու հետևանքներով վախեցնելու սպառնալիքով փորձել է խոչընդոտել մի շարք ընտրողների ընտրական իրավունքի ազատ իրականացմանը։ Նորմալ, էլ մի երկու տար։ Տեսալ, այն օրվա այն մոմենտ որ եղավ, տղեկ մղեկ նոր եկեն, դոնց հարցեր են, դու պիտի լուծես, թե ով ա լուծում։ Ում հարցերն ա։ Իմ։ Ախպեր, ես Արմենի հետ չես խոսացել։ Չէ, ախպեր։ Արմենը ասեց։ Ինչ ասեց։ Ասեց որ ախպեր, ասել եմ որ Երևանը թող Թաթուլը քո հետ հարցերը լուծա։ Յանի քո մոդն ա, դու պիտի տաս։ Հա, վլա, տես ինչա ախպեր, ես երկու օրը մի հատ պիտի հավաքվենք, հələ հասկնամ էլի, տենամ ինչա է, տես մա պիտի եղնի ավել լավ ա, ամեկս մեր ճամփով ախպեր։ Սպես էլ որ կեղնի, հաստատ մարդ էլ ա չի հավաքվի մեր բոլորը ախպեր։ Ա, ճիշտ է, ճիշտ ես ախպերս։ Որտեվ ընկեր մարդկանց սեն գործից կդրե բերել եմ ախպեր։ Ասենք հաստատ եղել։ Կյանքիդ մեռնիմ, ստորո մի խոսած, ցավդ տանիմ, հա, խնդրում գ։ Գործի եմ բերել ախպեր, են մյուս Հա, ես բերել եմ ջանին մեռնիմ, ես գիտեմ, ընկեր ես, մեռնիմ ես սրտին, հա։ Ինչ կեզի պիցե։ Հա? Գնաս ես Թաթուլ։ Հա, կողմից։ Подожди. Մեկ, երկուս, երեք։ Ճիշտ ես, ան ինձ, ան ինձ շենքի տան։ Ախպեր վիշը ադամ սարքե, գավե։ 5000 դրամ թանկ է, բայց ուժեղ դեր է։ Ստեն ամեն տուֆտա բանում ախպեր մարդկաց տանում։ Սեր պիտի երկար սուգ աշխատողներ էլի գադաջան, սեր քեզ ով պիտի բան առաջարկի։ Հա դե այնտեղ բան է, չէ, գրանց աշխատող։ Ապես, չգիտեմ դուք հեռախոսով խոսում եք թե չէ, բայց ընտրությունների համար ախպեր ես չեմ մասնակցում ոչ մի բանի։ Հա, ես ուրիշ կամա բաներով կզի вообще ման տերտերը դու է զարմաներ։ Չեմ ուզում ապես։ Կա ոտի միջից բան է կբռներ։ Չեմ ուզում սեմ։ Կամա բանը մերներով։ Տղասեմ չեմ ուզում, եթե կախված է դե հետ չեմ ուզում։ Սիկ Թաթուլի հետ կուկամ, սիկ Թաթուլի հետ կուկաս, Մոնտե Մելքոնյանի հետ կուկաս, ում հետ կուզես արե։ Գնա, գնա քպների բոլորն է, սաղ ճշտեր իմ կուրսին։ Մի զայլես տարեք, այդ ընտրությունների համար ինձ մեկ էլ զանգի, կուկամ գմբնիմ ձեր գեղե, ով զանգել է ձեզ խուդե։ Անդը դու կա թարսիս քնե։ ՔՊ-ի վրա ով պրագոնին երեք կողեր են, ով որ բդնդրե ՔՊ Աստեն է։ Մարդիկ պրագոնին երեք, սա ախպեր դու լավ տղեկի բռներ կդա, դուք է իմանալով ախպեր սա Հայաստան իրար կմորտին, դուք է տենալով բդեշտակ բան ենիք, ջոգիր։ Մտիկ դու գործունես են մարդկանց ասել, որովհետեւ մարդիկ չգիտեմ դիք քեզ ով է տեղացրել, բայց սխալ են եղել։ Այ, արի տանի մոտները։ Սեմ սխալ են եղել։ Արի տանի մոտները։ Արի հենց մի ավտո կա, արի էստան։ Դեպքի առթիվ Հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։